Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Չէ, աղջան, իմ օրմազիկ պավաս լավ խոսքում է։ Սե թուրքեր ընկերությունը, բայց փայտը ծերեց մի քիչ։ Էդ է։ Մինակ ուժ ունենանք, ուժը կստիպե, որ մի Վազգեն Սարգսյանին։ Որ ստիպես, դրանք պես սողեսող եկան, որ կետակ ընկան։ Այ Քոչարյանին շատ կմիադրեն, բայց Քոչարյանից ավելի շամպես կվախենար։ Հերն էլ, ալը հերն է, տրեն էլ, շամպես կվախենային։ Հարգանություն չէ, բայց հարևանություն պետք է եղնենք։ Ադրբեջանից ոչ մի բան։ Սախը թունյ ու թարախ է։ Ես չեմ ընդունում հայ-ադրբեջանական ոչ մի հարաբերություն, ոչ մի ներկրում, դա միայն մասնավոր մարդկանց համար է, իրանց գրպանի համար է, իրենք կարող են դրանից գոհ լինել, բայց ժողովուրդը դրանից չի շահի ու այնպես որ ինչպես ուզում են, այնպես էլ կներկայացնեն։ Այսօր այսպես կներկայացնեն, քննել են, վաղը պետք լինի ուրիշ կերպ կներկայացնեն։ Շատ վատ, որ մենք գումարով հրանց լավ փող տանք, հրանք մեզի զենգով խփեն։ Կօգտվե՞ք։ Ցավը տանեմ, ոչ։ Գիտեք ինչ կա, առևտուր անել է լավ բան է, բայց նայած թե ում է առևտուր կինես։ Ալիևը հնարավորություն ունենա, որ եթե հնարավորություն ունենա, ինքը գնում է այդ քայլին, էլի, որ գրավի ամբողջ Հայաստանը։ Հիմա իրանք եկեղեցի, է բանը, բենզինը կու կա, բենզինը կու կա, ստեղ բենզինը այդ կվաճառեն, իրանք իրանց շահույթը կստանան, այդ փողը կերթա Բաքու, Բաքուն կու տա զենքերը կառնի, հետո կու գա կխփե մեզի, որ մենք շուտ մեռնենք, շուտ վերանանք։ Էն ողես Պարսկաստանից բեր, ինչի Ռուսաստանի բենզինն ինչ էր եղել։ Ինչի Ռուսաստանից բենզին չես բերել։ Պետք չէ, օրինակ, այդ բենզինն որ, ասենք, խոսքին տան ինձի, որ ասեն, «Էս լիտրը քեզ նվեր, ինձի պետք չէ այդ բենզինը»։ Այսինքն դուք չեք օգտվի այդ բենզինից։ Չէ, ես չեմ օգտվում ու ցանկություն էլ չունեմ օգտվելու։ Այնպես են ուրախանում այդ կառավարության անդամները, գիտեն, թե փրկեցին Հայաստանը, էլի։ Է, էս չի կարելի, էլի։ Թե մեկը մեկի հետ երևի խոսացած բաներ են։ Էդիկ մեզի հեչ բան չի տա, որովհետև այնտեղից ապրանք կու գա, ստեղած գործին կզարկեն, ինչ ասեց առևտրին։ Էժանանակը մարդիկ ստեղ էլ տանջվին, իրանց մշակեն հողերը, բան, էն էլ չի եղնի, ստեղ չեն կրնա վաճառել։